Ես առնվազն գտնում եմ, որ Սամվել Կարապետյանի նկատմամբ տեղի ունեցող հետապնդումը աննախադեպ է։ Գիտեք, մեկ նախադասության համար քրեական հետապնդում Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չի եղել։ Մենք տարբեր աբսուրդային քրեական գործեր տեսել ենք, բայց այն, որ այս գործը տարբերվում է, պարզապես մեկը նշեմ նրանով, որ այստեղ գործ չկա։ Մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը, այս բառերի համար անձին մեղադրանք ներկայացնել եւ 130 օրից ավելի պահել կալանքի տակ, սա ողջամիտ է։ Ես կարող եմ ասել, որ քաղաքական հետապնդման ավելի դասագրքային օրինակ չի կարող լինել։ Ասեմ նաեւ ինչու։ Դուք կհիշեք, տեղի ունեցան մի շարք Facebook-յան գրառումներ գործադիր իշխանության ղեկավարի կողմից, որտեղ կար թե խոստում, թե հաշվեհարդարի խոստում եւ թե նույնիսկ վիրավորանք եւ այլ։ Այսինքն սպառնալիք նույնիսկ կար։ Եվ այդ ամենը անվերապահորեն կատարվեց իրավապահների կողմից։ Վերջին անգամ պատկերացրեք, դատարանը երկարաձգեց Սամվել Կարապետյանի կալանքը 1 ամսով։ Իրականության մեջ ես չէի պատկերացնում, ոնց դա կարող էր տեղի ունենալ, բայց դա տեղի ունեցավ։ Այդ 1 ամիսը վերաբերում էր հետևյալին, որ հարգելի քննչական խումբ բաղկացած 53 քննիչից այս 1 ամսվա ընթացքում գործը ուղարկեք դատարան կամ կարճեք։ Քենեդիի սպանության հանգամանքները բացահայտող նման պատասխանատու առաքելությամբ օժտված էին 7 անդամներ, իսկ Սամվել Կարապետյանի մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը, արտահայտությունը որպես քրեական գործ վերածելու եւ այդ ընթացքում իբրև քննություն անելու համար կան 53 քննիչներ։ Հիմա ես հենց կարելի ասել այս առիթը կօգտագործեմ եւ մի բացահայտում կկատարեմ։ Քրեական դատավարության օրենսգիրքը մեզ հուշում է, որ եթե անձը կալանավորված է, ապա այդ կալանքի վերջնաժամկետից 15 օր շուտ պետք է գործը ուղարկես դատարան, եթե ուղարկելու ես դատարան։ Այսօր այլևս նոյեմբերի 4-ն է։ Կալանքի ժամկետը լրանում է նոյեմբերի 18-ին։ Պաշտոնապես կարող եմ արձանագրել, որ 53 քննիչներից բաղկացած քննչական խումբը որոշեց անտեսել դատարանի որոշումը։ Ես հաստատապես եմ պնդում, որ երբ կգա օրը, այն է նոյեմբերի 18-ը, մենք չենք ունենալու իրավիճակ, որ այս քրեական վարույթը կարճված է լինելու։ Թող հակառակում ինձ ապացուցի քննչական մարմինը եւ ես սխալված լինեմ։ Այնքան ուրախ կլինեմ, որ սխալված լինեմ։